Բարև ձեզ։ Անցնող շաբաթվա տնտեսական հարթակում կարևոր լուրը Հայաստանի Հանրապետության 2018 թվականի պետական բյուջեի օրենքի նախագծի ներկայացնում էր ազգային ժողով, որի մշտական հանձնաժողովներում հոկտեմբերի 30-ից սկսել են քննարկումները։ Երկու շաբաթվա ընթացքում հանձնաժողովներում կքննարկվեն երկրի հիմնական ֆինանսական փաստաթղթի բոլոր դրույթները, կներկայացվեն առաջարկներ, որոնց էլ անդրադարձ կկատարվի խորհրդարանական նիստաշրջանի ընթացքում։ Պետական բյուջեի նախագծով եկամուտները կկազմեն ավելի քան 1 տրիլիոն 307 միլիարդ դրամ, ծախսերը 1 տրիլիոն 464 միլիարդ դրամ, պակասուրտը կկազմի շուրջ 157 միլիարդ դրամ։ Բյուջեի եկամուտների 95.5%-ը կկազմեն հարկային եկամուտներն ու պետական տուրքերը։ 2018 թվականի բյուջեի նախագծով ծախսերը բաժանված են հետևյալ կերպ. Ընդհանուր բնույթի հանրային ծառայություններ 275 միլիարդ դրամ, պաշտպանություն 247 միլիարդ, սոցիալական պաշտպանություն 409 միլիարդ, հասարակական կարգ, անվտանգություն և դատական գործունեություն 102 միլիարդ դրամ, կրթություն 127 միլիարդ, առողջապահություն 80 միլիարդ, այլ ոլորտներ 225 միլիարդ դրամ։ 2018 թվականի պետական բյուջեի նախագծում 2018-ի համար կանխատեսվում է 4.5% տնտեսական աճ, 2017-ի համար կանխատեսվող 4.3% և 2016-ի փաստացի 0.2% համեմատ։ Համախառը ներքին արդյունքի իրական աճը ճյուղերի ավելացված արժեքների հետևյալն է. արդյունաբերություն 6.5%, գյուղատնտեսություն 4%, շինարարություն 3%, ծառայություններ 4.3%, զուտ հարկեր 4.3%։ Ապրանքների և ծառայությունների արտահանման և ներմուծման ոլորտներում կանխատեսվում է համապատասխանաբար 8% և 7.8% աճ։ 2018 թվականի պետական պարտքը կշարունակի աճել, կանխատեսվում է, որ այն տարեվերջին կլինի 7.2 միլիարդ դոլար, 396 միլիոն դոլար աճելով 2017-ի համեմատ։ Պետական պարտքի 81%-ը կկազմի արտաքին պարտքը։ Իսկ այժմ անդրադառնանք ապահովագրության ոլորտում առկա նորություններին։ Ավտոտրանսպորտային պատահարներից պարտադիր ապահովագրության պայմանագրեր ցանկացած ապահովագրական ընկերության հետ հնարավոր կլինի կնքել նաև առցանց եղանակով, սահմանվածից 5% ցածր ապահովագրավճարով։ Ինչպես հայտնել են Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոյում, պայմանագրի առցանց կնքումը պարզ գործընթաց է և տևում է առավելագույնը 3-ից 4 րոպե։ Վճարումն իրականացվում է պայմանագրի կնքման պահին ցանկացած վճարային քարտի միջոցով, իսկ ապահովագրության վկայագիրը կնքումից անմիջապես հետո ուղարկվում է վկայագրում նշված ապահովադրի էլեկտրոնային հասցեին։ Բյուրոյում տեղեկացնում են նաև, որ ապա ապահովագրության վկայագրի թղթային կամ տպված տարբերակն ավտոմեքենաներում պահպանելը պարտադիր չէ։ Ճանապարհային ոստիկանությունն ավտոմեքենաների վերաբերյալ ապա պայմանագրերի առկայությունը ստուգում է ճանապարհային ոստիկանության և ապա տեղեկատվական համակարգերի միջև իրական ժամանակի ռեժիմում իրականացվող հարցումների միջոցով։ ԱՊԱ պայմանագրերի առցանց կնքման համար կարելի է այցելել Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոյի պաշտոնական կայքի ԱՊԱ պայմանագրերի առցանց կնքում բաժին կամ ցանկացած ապահովագրական ընկերության պաշտոնական կայք։ Բյուրոյում նաև տեղեկացրել են, որ առաջիկա 1-2 ամիսների ընթացքում նախատեսվում է ԱՊԱ պայմանագրերի առցանց կնքման հնարավորություն ստեղծել նաև կանխիկի ընդունման հնարավորությամբ վճարային տերմինալների, մասնավորապես Telcel, EasyPay, MobiDram և iDram կազմակերպությունների վճարային տերմինալների միջոցով, ինչի մասին բյուրոն լրացուցիչ կիրազեկի։ Մեկ այլ ուշագրավ փաստ ևս. Հայաստանի Հանրապետության գործադիրը հավանություն է տվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության օրենսդրական նախաձեռնությանը։ Նախագծի ընդունման դեպքում կսահմանվի պայմանագրային տուժանքի առավելագույն շեմ և չափ։ Տուժանքի պակասեցման իրավասություն կընձեռվի նաև ֆինանսական համակարգի հաշտարարին։ Կստեղծվեն այնպիսի իրավական երաշխիքներ, որոնք կապահովեն քաղաքացիական շրջանառության որոշակիությունը, քաղաքացիական շրջանառության մասնակիցների վարքագծի բարեխղճությունը և գրավով ապահովված պարտավորության չափը գերազանցող գրավի առարկայի արժեքի տարբերության վերադարձը գրավատուին։ Օրինագծով նախատեսում են մասնավորապես հետևյալ հիմնական իրավակարգավորումները. ամրագրվում է գրավարուի պարտականությունը պատշաճ ձևով ծանուցելու գրավատուին, պարտապանին, եթե գրավարուն պարտապան չէ, գրավի առարկայի ի սեփականություն ընդունելու օրվա և գնի, գրավի առարկայի իրացման օրվա և գնի, պարտավորության մարման չափի, պարտքի մնացորդի մասին։
Նախատեսվում է պայմանագրով որոշված տուժանքի տարեկան առավելագույն չափ, ֆինանսական համակարգի հաշտարարին ևս ընձեռվում է պարտավորության խախտման հետևանքներին տուժանքի ակնհայտ անհամաչափ լինելու դեպքում այն պակասեցնելու իրավասություն։ Այսօր այսքանը, ստեսություն։